Խաղաղության պայմանագիր չեն կնքում ոչ մի ռազմական հանցագործի հետ, ով եկել է քեզ սպանելու։ Ալիևը միջազգային հանցագործ է, ես սպառնալիք է առաջադեմ մարդկության ու քաղաքակրթությանը։ Նրան թվում է, իրեն կարելի է ամեն ինչ, գերի կամ քնած զինվորին գնդակահարելով հերոս չեն դառնում, այ խելագար։ Ու քաղաքակիրթ աշխարհը անտարբեր է այս մեղսունակի նկատմամբ, սրան ձեռքով բարևողը ինքն էլ է հանցագից։ Խաղաղություն, որի անունն է պատերազմ, այլ խոսքեր չկան ու չեն կարող լինել։ Արմեն Դանելյան։ Դուք բոլորդ էլ մեզ մահվան եք դատապարտել։ Այդ անմեղ տղաների գնդակահարությունը ծանրացած է ձեր խղճին, որը չունեք։ Այդ գնդակահարությունը ուղղված է հայկական պետականության և ազգի դեմ։ Այդ գնդակահարությունը ցույց տվեց, որ մենք մեր հայրենի հողում անպաշտպան ենք։ Դուք խոսեք, անվերջ խոսեք։ Հայոց պետականության գոյությունը կախված է բարակ, շատ բարակ թելից։ Կապիտուլացիա, որտեղ են հանգրվանելու այս մի բուր հայրենիքում ապրող 3 միլիոն հայերը, թե նախադեպ կա, ծրվելու են աշխարհով մեկ ու այլևս հայրենիք չենք ունենալու։ Ակնհայտ է, որ առ այսօր ոչ ոք իրեն մեղավոր չի համարում, մեզ դժբախտացնելու համար, ու բացառված չէ, վաղը մեր գնդակահարված տղաների նկատմամբ հարուցվեն քրեական գործեր, թշնամու սահմանը ապօրինի հատելու և նրանց նկատմամբ բարյացակամ չլինելու համար։ Կգա ժամանակը, այն 7 սարերի հետևում չէ, բոլոր մեղավորները կանգնելու են դատաստանի առջև, նաև Աստծո, չի լինելու ներում, խելագարվելն այլևս երջանկություն է։ Արմեն Դանելյան։ Ընկերներից մեկն ինձ տեսանյութ ուղարկեց, որում պարզ երևում է, թե ադրբեջանցիները ոնց են Հայաստանի տարածքում հենց դիրքում հայ զինվորներին գնդակահարում։ Ինձ մոտ այլևս խաղաղություն բառն արտասանողը անձնական թշնամի է։ Ում եք էշի տեղ դրել, ինչ խաղաղության մասին է խոսքը։ Հետգրություն. Էն հայ տղամարդը, ով իր կյանքում առնվազն 10 ադրբեջանցի չսպանի, տղամարդ կոչվելու իրավունք չունի։ Ես այլևս չեմ ուզում լսել ոչ մի բանի մասին։ Մարդը բարձրագույն արժեք է, եսիմինչ է, դա լոգ զգացմունքային բարակույտ է։ Ես 10 թուրքի չսպանեմ, թող անիծված լինեմ։ Իմ զավակին սպանողը պիտի սատկի հենց իմ ձեռքով։ Ռադարեք ձեր խաղաղությունը։ Արմեն Դանելյան։ Երեկվա տեսանյութը ահաբեկիչ Ալևյան կլանի ողջ հմայքն ու իրական պատկերն էր։ Ինչ ակնկալել մի երկրի զինվորից, որի բարձրագույն ղեկավարությունը ոչ մի առիթ բաց չի թողնում բոլոր հայերին մարդասպան, բարբարոս, ֆաշիստ և ադրբեջանի թշնամիներ հայտարարելու համար։ Այդ երկրի երիտասարդությունը դաստիարակվել և այսօր էլ դաստիարակվում է հայերի հանդեպ ատելության և անհանդուրժողականության մթնոլորտում։ Այդպիսի փառահեղ դաստիարակության արդյունք էր ՆԱՏՕ-ի շրջանակներում Բուդապեշտում կազմակերպված դասընթացներին ադրբեջանցի Ռամել Սաֆարովի կողմից հայ սպային քնած ժամանակ կացնի բազմաթիվ հարվածներով դաժանաբար սպանելը։ Եվ հունգարական դատարանի վճռով ցմա ազատազրկման դատապարտված այդ մարդասպանը ադրբեջանին արտահանձնելուց հետո հենց օդանավակայանում ազատ արձակվեց, արժանացավ արտահերձ զինվորական կոչման և նրան միաննվակ աշխատավարձ հատկացվեց հունգարական բանտում անցկացրած տարիների համար։ Հայսպանելը Ադրբեջանում ոչ միայն հանցագործություն չի համարվում, այլ նաև պետականորեն խրախուսվում և հերոսացվում է։ Շրջանառվող տեսանյութը եկավ ևս մեկ անգամ ապացուցելու, որ ինչպիսի դիվանագիտական փորձառություն և հմտություն էլ մարդն ունենա, նա չի կարող բանակցել առավել ևս խաղաղության համաձայնագիր կնքել այն պետության հետ, որի ղեկավարը միջազգային ահաբեկիչ է։ Ոնց կարելի է բանակցել մի մոլագարի հետ, ով բացիաբաց հայտարարում է, որ իրեն գրավելու են Հայաստանի հարավային մաս կազմող Սյունիքը, Զանգեզուրը, և որ նա իր ոտքերը լվանալու է Սևանալճում։ Իսկ մենք դեռ խաղաղություն ենք խնդրում մեկից, ում գեր նպատակը մեզ ու մեր հայրենիքը ոչնչացնելն է։ Մենք միայն կարող ենք բանակցել այն երկրների հետ, ովքեր մեզ կվաճառեն սպառազինություն։ Մեր փրկությունը ոչ մի տեղ մի փնտրեք, ոչ ոք մեր փոխարեն չի պաշտպանելու մեր հայրենիքը։ Միթե այս ամենը հասկանալու համար դեռ պետք է զոհաբերել մեր երիտասարդներին, ինչպես կասեր դասականը, ուշքի արեք վերջապես։ Արմեն Դանելյան։ Սառմեցուցիչ տեսանյութը, որը տարածվեց համացանցում, չի արժանացել միջազգային հանրության համարժե գնահատականին։ Հակառակ դեպքում Ալիևը պետք է ռազմական հանցագործությունների համար կանգներ Հագայի տրիբունալում։
Սակայն ոչ 2020 թվականի պատերազմից հետո ոչ էլ հիմա արժանի գնահատական չկա քոչվոր ցեղերի վայրագություններին։ Միջազգային հանրության առանձին պետությունների եւ պաշտոնյաների մակարդակով կան հայտարարություններ, որոնք սակայն ոչինչ են, եթե հայտարարություններից հետո չկան կոնկրետ գործողություններ։ Իսկ արդյոք հայի արյան գույնը տարբերվում է ուկրաինացու արյան գույնից։ Ինչու է մի դեպքում աշխարհը աղմկում եւ սատար կանգնում, իսկ մյուսում լռում։ Մենք չենք պատրաստվում այլևս գնալ Անատոլիայի անապատներով, մենք պատրաստվում ենք Մուսալերում մնալ, մենք մատաղացու գարչ ենք։ Հայկ Ստեփանյան։ Ինչու Հայաստանը չի ճանաչել Արցախի անկախությունը, կամ էլ Արցախը չի միացել Հայաստանին։ Պարզ ասեմ, Ռուսաստանը թույլ չի տվել։ Գլխավոր ենթարկողներն ու ռուսական սապոգի եւ միջազգային կազմակերպությունների տակ պորտապար պարողներն էլ Հայաստանի նախագահներն են եղել՝ Լևոնից սկսած Ռոբերտով ու Սերժոյով վերջացրած։ Առաջին նախագահը բազմիցս հայտարարել է, որ աշխարհը մեզ չի ների Արցախի համար։ Չգիտեմ նա ում նկատի ունի աշխարհասելով, բայց մի բան պարզ է, որ նա իր քաղաքական գործնության ընթացքում ղեկավարվել է դրսի հզոր կազմակերպությունների կողմից։ Հաջորդ երկուսը Ռոբիկն ու Սերժիկը ուղղակի բռնազավթել են Հայաստանի նախագահի աթոռը։ Ռոբիկը ոչ սահմանադրություն է հաշվի առել, ոչ օրենք, Սերժիկն էլ ընտրությունների արդյունքները նկարելով է պահպանել իր աթոռը։ Մարտի 1 ու հոկտեմբերի 27-ին արել ու չեն պատժվել։ Նրանք չէին համարձակվի այդ ամենը անել, եթե չունենային թուրք-ադրբեջանական զույգի եւ Ռուսաստանի աջակցությունը։ Առաջին պատերազմից հետո փոխանակ ստիպեին Ադրբեջանի պարտության պայմանագիր ստորագրել, ռուսները Հայաստանի Հանրապետության իշխանություններին պարտադրել են անժամկետ զինադադար։ Ամեն անգամ, երբ խոսք է բացվել Արցախի անկախության ճանաչման կամ էլ Հայաստանին միանալու մասին, Պուտինները շատ խիստ ձևով ասել են. «Նո-նո-նո, նիլզյա»։ Եվ Ռոբիկն ու Սերժիկը Արցախում էլ Վիտոկներն ու Ղուկասյանա բակոմակոնները անմիջապես ենթարկվել են Պուտինների հրամաններին։ Եվ պատահական չէր, որ Ղարաբաղյան կլանը սվիներով ընդունեց վարչապետի ասած «Արցախը Հայաստան է» խոսքերը։ Նույնիսկ Վիտոպիտոնները հայտարարեցին, թե մարդիկ, որոնք ասեն «Արցախը Հայաստան է», Արցախ մտնելու իրավունք չեն ունենա։ Այս ամենը վկայում է այն մասին, որ Հայաստանը եւ Արցախը վերջին 20 տարիներին ղեկավարել են ռուս-ադրբեջանական գործակալները, որոնք իրենց տերերի հրամանով թույլ չեն տվել հայ ժողովրդին ճանաչել Արցախի անկախությունը կամ էլ Հայաստանի հետ միացումը։ Այնպես որ այդ հարցում Պուտինների Հայաստանի եւ հայ ժողովրդի հասցեին հնչեցրած մեղադրանքները ուղղակի անամոթության ու լկտիության դրսևորումներ են։ Դավիթ Ղամբարյան։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև չկա եւ չի կարող լինել սահմանազատում եւ սահմանագծում իր բոլոր իրավական հետևանքներով հանդերձ։ Այդ ամենը խախտվել է դերևս Ռուսաստանի կողմից Ուկրաինայի սուվերեն տարածք համարվող Ղրիմ ներխուժումից հետո։ Իրավական տեսակետից, եթե նույնիսկ ուկրաինական զորքը հասնի Մոսկվա, ռուսը չի կարող պնդել, որ դա ռուսական տարածք է, քանի դեռ չկա դեմարկացիա եւ դելիմիտացիա։ Նման մտածելակերպի հեղինակները հենց իրենք են, պուտինականները, եւ չեն էլ կարող հույսը դնել հապ կոչված չլինելության վրա։ Ձերքիդ բոմերանգը, որպես զենք, մի օգտագործիր, մի գեղեցիկ օր այն գալու է ուղիղ քյալլիդ։ Տիգրան Սիմոնյան։